Հեսա միացրել եմ, հեսա կպնեն մարդիկ։ Բացատրի, որ ես ես ազգի հարստա։ Ապե կայնի, կայնի, կայնի ստե, վրա հետ գնա։ Ապե վրա իանով գնացեք։ Լավ, հես արդեն մի քանի հոգի կպել են։ Ապեր մի աշխտի, ես որ են մի աշխտի։ Կարաս ապեր։ Ապեր կայնեցրան դեմ ոտով գնա 100 մետրը։ Տար կայնեցրան 100 մետրը ոտով գնա։ Ժողովուրդ բարի օր, բոլոր չան բարի բան չունեմ ասելու։ Որը մենք հենց հիմա ծնողներով հերացի մորգի դեմն ենք։ Խի ենք մենք ստեյ ու ինչ ա հարցը։ Երկու օր առաջ բացահայտվել է մի հատ բան, որը ոչ այսօր արդեն ոնց որ պարզվում է։ Մարմինները աղել թվերի մեջ անճշտություն եմ գտե, որ նույն ամսա թվով մարմինները, որ բերվել է, նույն ամսա թվով մարմինները, որոնք որ բերվել է, ուրեմն այդ մարմինների մեջ թվային անճշտություններ կան։ Այսինքն, նույն օրվա բերած այդ օրով, ամսի կոնկրետ օրը կարամ ասեմ, ամսի 23 նոյեմբերի, ուրեմն մարդիկ 21 մարմին ընդամենը հայ եկե Արցախի մորգ, 21 մարմին։ Բայց թվերի մեջ կա ընես մի հատ հայտարարակ վիճակ, որ գզետը մոտ 200 մարմին անհայտ տեղ ա եղել, որը որ հիմա հայտնվել ա։ Ուր են թուղթը արտնվել, մյա են թուղթը ուր ապե։ Այն որ նոր տվին են թուղթը ուր ա, 400 քանիսը։ Հիմա նայեք ինչ ա կատարվում, մարմիններ են հայտ գալի տարբեր տեղերից, տարբեր պահաստ տեղերից։ Հանում են լուսայթի, այնա որ ասում էին, մարմինները տարբեր տեղեր պահել են սառնարաններում, մրգերի սառնարաններում եւ այլ եւ այլ։ Հիմա կոչս հետեւյալն է։ Նախ մենք հենց հիմա հերացին փاگել ենք վերև ներքև։ Ես խնդրում եմ ամբողջ բոլոր ծնողներին եմ, ես իհարկե մեր երեխեքի հարցը սաղովը թե դե կարեք։ Ինչքան արագ, ինչքան շուտ, խնդրում եմ բոլորի արձագանքեք ու հելե կարեք ստե մեր հետ։ Էսի սաղ ովքեր այսօր անհայտ կորած են։ Հասկացեք, երեխեքի մարմինները պահած այլ է տարբեր տեղեր։ Հիմա հանում են կամաց տալիս են, պրոստը պայմանական կոդերի մեջ սխալը չէին ուղղել, չէին մտածել, որ էսի մի օր կբացահայտվեն, բայց ժողովրդի լեզվով ասած, քաքը մեկա ջրի երես ա հելում, չի մնում։ Հիմա էս իրանց կերած քաքը հելավ ջրի երես, որը որ մենք այսքան վաղ միշտ ասում էինք, բարձակա բացաձայնում ենք, ասում էինք, որ սենց ա։ Հիմա եկավ այդ պահը, հասունացավ։ Ժողովուրդ ջան, մեր երեխի մարմինները հիմիկվա դրության մեզի մի քանի օր առաջ ուրիշ տվյալներ են տվել, այսօր արդեն նոր եկել ենք, մեզ տալիս են լրիվ ուրիշ տվյալներ, այսինքն որ այսօրվա դրությամբ ինչքաներ են թվերը, 400 քանի, հլը ուր այն թուղթը, մյա են թուղթը տվեք, ես ասեմ, ի՞նչ ա էլի, արա ի՞նչ են սաղտը շուխուրանը, հլը տուլը։ Ընդհանուր թիվը այսօր ցենս ձեռագիր ձևով 230 դիակ կա, 427 մոտավոր, 427 մոտավոր, 400-ից 427 մասունք, 400-ից 427 մասունք, դա այսօր ցենս մատիտով գրած, մատիտով տալիս են, որ էսի այսօրվա վիճակն է, բայց հրանից մի քանի օր առաջ մեզ տալիս էին լրիվ ուրիշ թվեր։ Լրիվ ուրիշ թվեր էին տալի։ Հիմա երբ որ այդ թվերի պարզաբանում ես երկու օր առաջ շատ պատահական զգացի, տեսա, որ այստեղ մի հատ ինչ-որ թվերի մեջ սխալ կա, ու այդ սխալը այսօր ավելի ենվախտ կոդը հլը մի 107 մարմինի ոնց որ կորելու թեմա էր, արեց կորու ճապետո բացի արմեն քաչեիան արա, արի ես կոմելը Քաշիստե կանի։ Արի դու սայ, արի, այստե։ Արի ախպեր։ Արի։ Արի էլի։ Դու կայնար։ Հետես գնա հետա։ Հետնա։ Հետնա արա սկորու հետա։ Սո, հիմա ժողովուրդ ջան, հերացու վրա ենք շուտ ալեք արեք ցաներ։ Արեք վերջ, այսօր էլ սո տորնուշ չկա էլ։ Այսքան վաղ միշտ ամեն հարցը բարձաձայնել ենք, մինչև վերջ են գնացե։ Այսօր պետք է մինչև վերջ ենք վերցնելու ենք ամբողջ ցուցակները, պետքա
ծնողներով գնալու ենք հատ հարհատ մորգերը։ Հատ հարհատ իրենց պայմանական կոդերն ենք ստուգելու։ Հատ, հե՞։ Սաղի ստացաներից թողան, ով ուզում է թողա։ Թողան էս հարցի պատասխանը իրականում տան, հերիք հելավ, բոլ հելավ։ Մարդկանց էս տիպի հասցնել, ոչ մեկ չէր մտածում։ Արեցիք վերջը ձեր։ Ես էտի շուտ էի ասում, դուք մարմինները պահել էիք։ Դուք իրական թվերից խուսափելու համար էս մարմինները պահել էիք։ Հիմա կամանց, կամաս տալիս եք մորգին, ասում եք առեք, տարեք սենց։ Չէիք մտածում, որ սենց մի հատ բան կլինի, էլավ։ Ժողովուրդ ջան, սպասում ենք սաղից դե։ Կայնելն արա այսօր երեխեքին անենար են գնել քարոզ արշավ են անում, չգիտեմ ինչեր են անում։ Արա մեր երեխեքն են, կարևոր թե ձեր քարոզ արշավ արա։ Եթե ձեր քարոզ արշավը գնացեք ուրդե ուզում եք արեք սաղի տա վերաբերում, արա թե իշխանություն, թե չգիտեմ ընդդիմություն։ Այսօր քարոզ արշավ եք անում երեխեքին, ախպե ջան, խառը տարբեր տեղերից պայել են, նոյեմբերի 23-ից մարմինը մինչև հիմա արա դենկա չեն արա, արա։ Մայիսը պրծավ, նոյեմբերի 23-ի մարմին դենկա արած չի մինչև հիմա։ Ինչ են արա սաղկա, որտեվ խի արած չի, որտեվ եթե մարմինը, ամբողջական մարմինը, հազգցեք, ամբողջական մարմինը, ու այդ մարմինը արած չի։ Իտի ինչ ա նշանակ, ուրեմն պածայլ է միտեղ, չեն էլ հիշում, որը որդուս են հանում արդեն։ Խառնել են, ժժնել են իրար, թիպ թամաս է, թուղթ ենք ուզում, պեճատած, մատիտով գրած թղթեր են մեզի տալի։ Հելեք արեք, շաղ ժողովուրդ, հելեք արեք հերացի վրա։ Ծնողներով այս հենց ամբողջ փողոցը կարամ այս հենց ցուստամ, դուք են նայեք, էսի հերացին, վերևից, ներքև, ախպե ջան, էս էլ հերացին, ընչեմ ներքև, տեսեք որ բան չէ, էսա մեր ծնողները, սաղով էլ չտենք, ախպե ջան, հելեք արեք, որ են Աբովյանն էլ փակվի, կամ էս սաղ քաղաքն էս մի հատ, ոնց էինք ասեմ, քաղաքացիական անհնազանդություն ենք անում, անհնազանդություն ենք անում, քանի որ մեր երեխեքին ենք ուզում։ Արա թե ողջ թե մեռած ենք ուզում, արա մեր մեռելն են մեզի չեք տալի, տանենք թաղենք, արա տարե պահել եք, խուրջկել եք, ձգիկ ձգիկ ձգիկ, որ գա հասնի ես ձեր ընտրություն, չգիտեմ ինչ, հա ձեր սև գործերն անեք, հետո նոր ասեք դե արեք բեկալեք ձեր մեռը։ Նույն ձևի ասեմ ձեզի, ժողովուրդ ջան, երբ որ մենք մի քանի վաղ առաջ են պաշտպանության նախարարությունը պաշարել են, կառավարությունը մտել են, հիշում եք դրա հաջորդ օրը 69 նույնականացում միանգամից եկավ, այսինքն ինչ արեցին մի քանի են մեր ծնողներից, որոնք հատկապես են մեր խմբից հիմնական, որ մեր հետ են էլ է, երեխեքի դենկաները բռնեց, ու այդ մարդկանց ախպե ջան մեզ տվեցին, ասեցին դե տարեք ձեր ծուքը սկացեք, հիմա հենց մի քիչ, հենց մի քիչ խախանդվանք, չխախանդվանք ակտագավի, պրոստը քանի որ այդ երեխիքի ուղարկավորությունները արեցինք, վերջացրեցինք, հիմա արդեն ոնց որ զուզում ենք զբաղվենք այլ գործերով, ախպե ջան, հիմա նորից, այսա, այսօր մեկինը կասեն վաղը, մյուսինը կասեն երրորդ օրը, այն մյուսինը կասեն, էլի մեզի սենց կձգեն, որ մենք մեր բուն խնդիրներից էլի սենց մի հատ ուղերներս թե, ինչ ա եղե արմեն, ի՞նչ ա եղել։ Լավ, չտենք, հիմա սպասեք, լավ ժողովուրդ։ Արա լավ, ներս դիտու։